65-ից 70-ից բացր 80-ը ոտի վրա է, դե հիվանդը որն է, համի դժվար շատ քիչ մարդ կա, որ հիվանդ չի։ Կարևորը հարսնացուի հիվանդությունները ծանր չլինեն, բայց ավելի կարևոր է, որ ծանր չլինի բնավորությունը։ Այ հիմի օճարեցն այ մաղալը, խրոված ենք անում, կանյակով, ամեն ինչով, ինչ կուզեք կարնեմ գբերեմ, ենքան մենակ չմնամ։ Միայն սերն ու ջերմությունն է պակասում, որ Միշապապի 99-րդ գարունը լիարժեք լինի, թե չէ տունը դուռը լիքն է, բայց սիրտը դատարկ։ Սիրո փնտրտուքներով Միշապապն ուրասես չի գնացել, իր համար մի անող դնող կողակից գտնողին էլ պարգև է խոստանում պապը, մի ճոխ սեղան, բայց առայժմ հորիզոնում հարսնացուներ չեն երևում։ Կարմես գտնես, տենակ, հնայի, մաղալը, ամեն փետը կա, մաղալը կա, ամեն ինչը կա, մնում է ուտել խմելը։ Այ մարդ, մենակությունն է ինձ ստիպում, մենակը շունն է չլի։ Կուզեմ որ մի պարավելի կողքից իրար օգնենք, ուտենք, խմենք, մի երեխանցով ուրախանանք։ Դող Կիրովականա, Ստեփանավանա, մինչ անգամ Վրաստանել ենք գնացել։ Դե ինչ անես։ Մեկն ասում է մերս անկողնայինա, չեմ կարում։ Մյուսն էլ մի ուրիշ պատճառ է բռնում։ Մարդիկ են էլ։ Միշապապը գյուղ ու քաղաք չի թողել, ոտքի տակ է տվել, բայց սրտի տիրուհուն դեռ չի գտել, թեև փնտրտուքները շարունակվում են։ Ճիշտ է, մի պահ դադարեցրեց, երբ հիվանդացավ ու անկողին ընկավ, բայց հիմա լավ է, առողջ, իսկ լիարժեք երջանկության համար 60-ից 80 տարեկան կին է պետք։ Ավելի ջահել կին էլ են առաջարկել, չի համաձայնել, 60-ից ցած չի ուզում, ու դրա համար բռնել է անգամ տարեցների տան ճանապարհը։ Կար մեկ ուզում էր գա, էդ էլ տնօրենը չտվուց, ասավ ուզում ես դուն էլ արի, բա, թե չէ նրան չեմ տա, էդ որ նրան տամ, բա, ապրող չլի, Քոչարյանն էր առաջ, ասավ Միշա ջան, արի, որին ուզում ես քեզ տամ, կան, նենց բալետ են անում, բայց երեխեքը, թորները չեն թողում, մենակությունը գեշ բան է, դուք ջահել եք, ինչ է, տրին տրամվայը ձեզ մա, բա որ մենակ ես, ինչքան դժվար է։ Միշապապի կյանքում ժամանակավոր սերեր քիչ չեն եղել, եկել գնացել են, պապն ինչ ասեց, որ չի արել, ծաղիկներ, շամպայն, կոնֆետներ ու նվերներ, անգամ գալ գնալու ծախսերն է վճարել, բայց պապին էլի մենակ են թողել։ Պատահել է նաև, որ Միշապապն ինքն է ճանապարհել, բայց այնպես չի, որ հարսնացուները չեն երկարում, քանի որ Միշապապի պահանջները շատ են, կամ բնավորությունը վատը։ Ընդհակառակը 1-2 պայման ունի, նոր կինը պետք է տնարար լինի, մաքրասեր, այդքանն էլ բավական է։ Մինն էլ եկավ գողություն արավ, դուս գծեցի, ասի գնա, ինչ պետք գնա, ասա, դունա տնտես չունա։ Պապի ամուսնանալու բնական ցանկությունը շատերը ճիշտ չեն հասկանում, այդպիսիները կյանքից էլ բան չեն հասկանում, ասում է պապը։ Տարբեր մարդիկ տարբեր ձևի են կյանքը հասկանում։ Ընտանիք կազմես, երեխեք ունենաս, ուրախանաս երեխանցով, սովորցնես, մարդ դառնան։ Նա ինձ նայ ես իրան նայեմ, որ ապրենք, բաղճումը գործում օրդանենք, խելացիկինը մի գործով պտի զբաղվի, կամ տղամարդ, չգիտեմ ինչ ասեմ։ Բազմաթիվ կանանց հետ կյանք կիսած պապը մի կարևոր բան է հասկացել՝ սիրել, հավանելուն էլ նայող չկա, դրանք հին բաներ են։ Ուղղակի համակերպվել է պետք, բայց ոչ միայն։ Այ մարդը վանիլը որն է, ես 15-20 տարեկան մարդ չեմ, վանիլը որն է, վանիլ, այդ թվին էլ հավանիլ չկա, պտի յոլա գնաս, իրար օգնեք, ապրեք մարդավարի։ Այ յոլեն որն է, էլ այդ թվին էլ յոլա չկա, պտի իրար հետ խելացիորեն ապրեք։
Միշա Պապի այգին շուտով կծաղկի, կբացվեն նաև պարտեզի ծաղիկները, որ ամեն տարի անհույս ցանում է ապագայի իր նոր փերիի համար։ Հույս փայփայում, որ գոնե արդեն մենակ չի լինի, տխրությամբ ասում է Պապն ու հարսնացու գտնելու հույսը դարձնում մեր պարտականությունը։ Իսկ ընդհանրապես Միշա Պապը եզակի մարդ է, տունն ու այգին փայլում են, չոր տերև անգամ չկա Պապի այգում։ Լույսը բացվելու հետ աշխատում է մինչև երեկո ու հոգնածություն չի զգում։ Հոգով քանի տարեկան ես քեզ զգում, Պապի։ Հոգով, որ հիվանդ չլիմ, մի 40-50, դա ապարատ է, դժվար եմ սենց զրուցանում, գնանք ձված եղանենք, կերեք։ Ձվածեղի նախաճաշով է սկսվում Միշա Պապի ամեն օրը, աշխարհը ոտքի տակ տված մեծ հայրենականի վետերան Պապը տարբեր խոհանոցներ է փորձել ու կյանքի մայրամուտին հասկացել։ Իր երկարակեցության հիմնական պատճառը տնական ձվից պատրաստված ձվածեղն է, դրանից օգտակար բան աշխարհում չկա։ Միշա Պապն ապահովված մարդ է, տղան, թոռներն ու ծոռներն արտասահմանում են, իրեն լավ են պահում, թեև թոշակն էլ ծով է։ Իր գործն ուրիշ է, հարսնացու գտնելը դժվար, բայց որ ջահել տղաները չեն ամուսնանում հիմա, այդ դա Միշա Պապին զարմացնում է։ Ալմա դժվար է ապրելը, ես ասում եմ ինչ չեմ կարող պահեմ, նրան ոնց պահեմ։ Խելացի մարդը իրար խոսք լռան միանում են, նայել աշխատում, նայել պահում են, ինչ են։ Ընդով ապրելը հեշտ էր, համի շատ դժվար է, աշխատանք չկա կարգին, քաղաք եմ փախչում, Երևան, Լեննական, Կիրովական։ Ես քաղաք չեմ սիրել, Կիրովական էլ եմ ապրել, Սանային կայարան էի, վերջումը, դե մի տղա մի աղջիկ ունեցել եմ, կինս որ հիվանդացավ էլ երեխա չունեցավ, բանարինք, գնացի դեպոն, պարավոզի վրա, սվյազում էի քիչ տանեի, պարավոզի վրա, եդով էլեկտրավոզի վրա, մի քիչ ավել փող ստանեինք, երեխեքը պոլիտեխնիկ, Երևան երկուսն էլ վերջացրին, քաղաքում, քաղաք չեմ սիրել, քաղաքը լոդրի տեղ է, լոդրը մարդիկ եղերիցը փախչում են գնում են Երևան, համար պի աշխատես, որ օրգանիզմդ քեզ ենթարկվի, ոնց կայել, դժվար է, համի ջահելների ապրելը շատ դժվար է, մեծերը էլ էդ մի քիչ թոշակ են ստանում, բաղճային ունենում, բեջարում են, ինչ են։ Միշա Պապը շնողի թերևս ամենահայտնի մարդն է, հյուրեր միշտ է ունենում, հատկապես հաղթանակի օրվա նախորդ օրերին։ Մի քանի օր առաջ էլ լրագրողներ էին եկել Երևանից, Պապը հետաքրքրվել է, ամուսնացած էին, երեխաներ ունեին, հետո հետաքրքրվում է մեզանով ու շտապ երկրորդ կես գտնելու հրահանգներ տալիս։ Քանի երեխա ունես։ Չունեմ, Պապի, ամուսնացած։ Լավ, իսկ մեկ էլ օրվանա երկու երեխա ուներ։ Եկող հյուրերին անձնականից քննելուց հետո Պապն անպայման հետաքրքրվում է ռուս-ուկրաինական պատերազմով, գուցե վերջանալու վրա է, գուցե Թրամփը խառնվել է, Միշա Պապը, որ կանանց գիտակ է, նոր աշխարհի քաղաքականությունից գլուխ չի հանում, բայց պատերազմով անցած Պապը մի ճշմարտություն գիտի։ Մեծերը ուզում են փոքրերին խեղդած ունենան, Պուտինն էլ Ալիևին որ տենում փթաթվում է, իրան հարազատ Համի մեզ Ամերիկան ավելի շատ է պաշտպանում, քանից դե Պուտինը։ Դե մի տերլա դժվար է ասել է, դժվար է, դե ով լավ կլի, ով ոնց կլի։ Քաղաքական նոր սիրավեպերին հեռվից հետևող Միշա Պապը նախընտրում է կանխատեսումներ չանել ու գարնան այս տաք եղանակին այգին մաքրելով մտքում կռիվ անել իրեն մերժած հարսնացուների հետ, բայց եւ սպասել նորին, որի հետ կապրի երկար ու երջանիկ։ Հաջող։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Շնողից, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերության համար։